Բարի առավոտ, հետևորդներ ջան, բարի օր բոլորիդ, ինչպե՞ս եք, ո՞նց եք, տրամադրություն, քեֆ, հալ, հուսամ բոլորիդ մոտ ամեն ինչ լավ է։ Չնայած դժվարություններ, փոքր տարաձայնություններ, ամեն ինչ էլ մարդու կյանքում լինում է, բայց դրանք անցողիկ են։ Կարևորը առողջ լինեք, չհիվանդանաք, դա է կարևորը։ Մնացածը ինքնըստինքյան մեր աշխատանքի շնորհիվ, մեր չարչարանքի շնորհիվ, մեր խելացի լինելու շնորհիվ ամեն ինչ կարող ենք իր տեղը դնել, վերականգնվի։ Միայն առողջությունն է, պետք է դա խնայենք։ Հիմա կասեք, բա դու ինչի քեզ չես խնայում։ Ասեմ, որ ես ինձ սարերում շատ առողջ եմ զգում, քայլել, չարչարվել, իրար գալ, այդ ամբողջը ինձ կարծես թե նոր ուժ է տալիս, առողջացնում է։ Բացի այդ էլ ես սիրում եմ իմ աշխատանքը, սիրում եմ իմ գործը։ Ճիշտ է, դժվարին աշխատանք է, բայց ասել եմ, այս կյանքում հեշտ բան չկա։ Ամեն ինչն էլ չարչարանքով է ստեղծվում։ Ուղղակի մարդկանց աշխատելու աշխատանքի ոլորտները, բնագավառը տարբեր է լինում։ Մեկը սիրում է բժշկությամբ զբաղվել, մեկը դասավանդում է, մեկը զբաղվում է առևտրով, դե արդեն պարզ է, ամեն մեկս ունենք մեր գումար աշխատելու տարբերակը, հետևորդներ ջան։ Ոչ ոք հենց այնպես չի բերի տա քեզ, լավ հիշիր ու կազմակերպված կատարիր քո գործերը, ամեն ինչում լավ ծանր ու թեթև արա, որոշիր, ոնց պետք է անես, ինչ պետք է անես։ Առավոտ շուտ ա, բոլոր կանանց մտածմունքն էլ այն է, որ ինչ եփել այսօր, ինչ պատրաստել, որ բոլորի սրտով լինի։ Ես էլ պյուրե եմ պատրաստել, հենա արդեն կարտոֆիլը եփվեց։ Ինձ մնում է աղ լցնել։ Յուղ դնել ու այսպես տրորել։ Անջատեմ գազը։ Ես ու Լիլիթն ենք տանը։ Հաց ուտենք, քիչ եմ եփում, որ դե գիտեք, կարտոֆիլը մնաց, համը փոխում եմ։ Հետո անցնեմ իմ գործերին։ Ինձ զանգում են, այսօր շատ մարդկանց հետ եմ խոսել, գրել են, պատասխանել եմ, ասում են, տանն ես, Նազ, ոնց ա դաշտերը, չես, ասում եմ, հիմա տանն եմ, երեկոյան կմտածեմ, ուր կարելի է գնալ, եթե ոչ, հողամասը հոգ կա ու կա, հետևորդներ, այո, հողամասը կա ու կա, գործեր էլ ունեմ, զակատ, այս տարի կարծես թե մի քիչ ծուլացել եմ, չգիտեմ ինչի, ինչ է կատարվում ինձ հետ, ես էլ չեմ նալ, մեր լեզվով ասած, չեմ նալի։ Հողամասի վարունգ էլ կա, սառնարանից հանեմ։ Մի քանի օր է հողամաս չեմ գնացել, այսօր կգնամ էլի, չնայած մի քանի օր կար վրա տենց անձրև ա եկել, խոնավ կլինի, բայց դե անձրևի ջուրը ինչի, կգնամ, Աշոտը տանը չի, տեղ ա գնացել, երևի թե այսօր կգա։ Աշխարհի ամենահամեղ աղցանը պատրաստ է հողամասի տնական բերք ու բարիքներով, բանջարեղենով, համեղ, համեղ։ Համեցեք հաց ուտելու, հետևորդներ ջան։ Դե մենք մեր հացը ուտենք, դուք էլ այս պահին ինձ թվում ա նախաճաշում եք, բարի ախորժակ, հաջողություն ձեր գործերին։ Հետևորդներ, ծանոթ ճանապարհ է բոլորիս համար էլ, իմ համար կարելի է ասել անգիր արած ճանապարհ։ Գնում եմ հողամաս, Աշոտը տանը չի, Ամալյան չեկավ, ես էլ մենակ ասի գնամ հողամաս, տենամ ջուր կա, ինչ կա, ինչ անեմ, մի գործ կճարեմ, հեշտ չէ, մոշ կքաղեմ։ Այսօր տեղ պետք է գնայ, Արենի պետք է գնայ, էն էլ չկարողացա գնալ, խնդիրը մեքենան էր։ Դե պետք է տեղ գնալուց հարմար մեքենա լինի, մի քանի բան կար վերցնելու։ Մնաց, տեսնեմ, երեկոյան կարող եմ գնալ, թե ոչ, ոնց կանեմ, ինչ կանեմ, չգիտեմ, բայց մի հատ գնամ հողամասը մանգամ, ֆռֆռամ, գամ։ Ուֆ, սիրտս ճաքում ա տանը։ Այս քանի օրը մի տեսակ ոնց որ շունչս կտրվի, սրտիս աշխատանքը արագանա եւ ինչ եմ մտածում, ասում եմ ինձ հանգիստ է պետք, մի հատ կարելի է փորփրել, տեսնել մեր Հայաստանում որտեղ մի հարմար տեղ կա հանգստանալու, գնամ մի շաբաթ գոնե հանգստանամ, այն որ չեփեմ, ոչ մի պատասխանատվություն, պարտականություն չլինի վրաս, գնամ մի շաբաթ ես էլ եմ մարդ, հանգստանամ։ Դե երեխեքը մեծ են, իրանք իրանց գլուխը կպահեն, ես այդ հարցով կհետաքրքրվեմ ու դիմում եմ ձեզ, հետևորդներ ջան, քանի որ ես ունեմ հետևորդներ տարբեր մարզերում, օրինակ շատ-շատ կուզենայի, որ գնայի Դիլիջանում հանգստանայի, այ Դիլիջանում շատ հետևորդներ ունեմ։ Ես խորհուրդ եմ ուզում հարցնել, որտեղ կարելի է գնալ հանգստանալ, եթե դժվար չի, ինձ կարող եք մեսենջերով գրել, տվյալներ տալ, նեմ ինչա, որն է հարմար տարբերակ, մեկ շաբաթով գնամ հանգստանալու։ Ահա, մոշ հավաքողը եկավ։ Գնամ հանգստանալու, տեսնեմ ինչ կա, ինչ գործեր կա, հետևորդներ ջան։ Այ սենց։ Ես էլ ասում եմ տարածքում մենակ եմ, հենա մի կին եկել մոշ ա հավաքում։ Չնայած մեր հողամասի կողմերը չի գալիս։ Դե կսպասեմ ձեզ, հետևորդներ ջան։ Կարծում եմ դուք համամիտ եք, իմ կողմից եք, ինձ շատ եք սիրում, մի տեղ լավ տեղ ճարեք, հով զով լինի, ես մի շաբաթ գամ հանգստանամ։ Հիմա սենց եմ ասում, այն վատ կոմենտներ գրողները կասեն, բա ձրի բան ա ման գալի, ոչ, իրանք կիմանան իրենց տարածքում ինչ կա, որը ինչ հյուրատուն կա եւ ով կուզի, որ գնամ իր մարզում հանգստանամ։ Կգրեք անպայման, անձնական նամակով, մեսենջերով կգրեք, հետևորդներ, համարս էլ արդեն ինձ թվում ա բոլորիդ մոտ էլ կլինի, որովհետև այդ դեղաբույսերի պահով շատ-շատ եմ տեղադրում ֆեյսբուքյան էջում, կարաք զանգեք։ Ես սպասում եմ ձեր զանգերին։ Քամոտ եղանակը։ Ահա, ինչքան մոշ կա։ Մոշը մնացել, չիր ա եղել։ Պատրաստի չիր։ Ինչ է քաղցրում։ Կարող է ջուր անող լինի։ հատ կարելի է, բայց գոռալ։ Հետաքրքիր է, հենց ուզում եմ այստեղից կանչեմ ջուր անող, ինձ զանգում են. «Ջուր անող! Ջուր անող!» Հե, ո՞վ կա այստեղ։ Մարդ էլ չկա, սա կարադան են, չես ձենդ գցել գլուխդ։ Մարդ էլ չկա, հետևորդներ ջան։ Ես եմ եկել են, կինն ա գալիս ա, մոշա հավաքում, են էլ երևի էս մասերը չի հասնի։ Գնամ։ Ես և իմ գործերը, իմ հոգսերը, իմ դարդերը կողքից միշտ էլ հեշտ ա, չէ՞, թվում, մտածում եմ, որ տվյալ մարդը դարդ, հոգս, գործ չունի, բայց ասեմ, նման բան չկա, հետևորդներ ջան, բոլորն էլ ունեն հոգս, դարդ, գործ, հոգսեր, հարուստներն էլ, աղքատներն էլ, իրենց ըստ ունեցվածքի ա ամեն մի մտածմունքը, բայց կարևորը մարդ հոգով հարուստ լինի, հետևորդներ ջան, ու առողջ լինի, մնացած բաները ավելորդ է, բայց ես որ հանգստի կարիք ունեմ, դա հաստատ է։ Ես ուզում եմ մեկնել հանգստի։ Չմտածեք արձակուրդ եմ գնում, նկարահանումներ չանեմ, ոչ, կանեմ ավելի լավ վայրերից, տեղերից։ Տեսնենք, հաջողություն լինի, ոնց կլինի, նենց էլ կանենք։ Ստեղի մոշերն էլ ա հասել։ Մենակ զգույշ լինենք, այն օրը գյուրզան մոշի վրա էր։ Այս տարի ոնց որ հովեսս չգա մշակեմ։ Չգիտեմ ինչ ա կատարում։ Անցած տարի ավելի լավ էի մշակել, որ ասում էի Աշոտը գա, տես ոնց ենք մշակելու, ինչ ենք անելու, բայց ինչ արեցինք, սովորական ոչինչ է չարեցինք։ Արևածաղիկները ինչ լավ ծաղկել են։ Համեցեք, առաջ եկեք։ Ռոբիները ինչ լավ մեծացել են։ Հովեսին, չէ՞։ Մի քանի օր որ չես գալի, լավ փոփոխություններ ա լինում։ Լավ ա։ Էս մի բանը լավ է։ Արևածաղիկների շարանը նայեք։ Ծաղկել են։ Չոր էին, տեսեք ինչ լավ արեցի, որ եկա։ Ծլել են լավ։ Նույնն էլ էս մարգը։ Ես կարելի է էս մեկն էլ քանդել։ Արդեն ռիսկ չեմ անում բիբարներին ձեռ տամ, հասունանալու տեղ կա։ Գոնե մի երկու հատը լինի նմուշի համար։ Նայեք, հետևորդներ, այն որ ասում եք աստղածաղիկը ցույց տուր, սա է բույսը։ Սենց ծաղկում է։ Շատ առողջարար է զոբի համար։ Կերել են։ Կերել են, բա ինչ են արել։ Հա, հեն, ոնց խմե, թողե, գնացել ենք։ Ահա։ Այսօր ջուրը քիչ եմ բերել։ Օր Աշոտն էր զանգե, ասում է, մամա, ձեն ձոնը չկա, հո չես գնացել հողամաս, ասիմ, բա ինչ եմ արել։ Ջղայնացավ վրաս, ասիմ, բան չկա, մամա, այդ բան չի պատահի, արդ չտանի ձեռը կընկնի կրակը, էլի էս դուռը սենց ա։ Վայ, էլի ասեմ, աշկով չէ։ Արեց էլի էս ռազմերը, որ չեմ կարող այդ համ։ Ջուրն է քիչ է։ Աշոտ, էս ինչ ես արել։ Մարդ չի կրնա անցնի։ Օй, լավ է կապեցի։ Այսօր երկու ոտանի արջը գալու է, ես մենակ եմ։ Տենում եմ արդեն, ինքն էլ ինձ ա նկատել։ Դե գնացի հետքերով։ Հա, դեղձերը ինչ լավ կարմրաթուշ են դարձել։ Մինչև բիբարը ջրվի, ես էլ գնամ բամիա քաղեմ։ Կոկնոցը կապեմ, որ հեշտ լինի։ Մոհոգին պոմիդոր կա։ Էն բորդո պոմիդորն էլ ա բորդոյացել։ Բա դեղձերը ափսոս խակեն։ Թող հասնի նոր։ Քշ, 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 մշ։ Դեռ ա։ Հա։ Մորեխների հետ կռիվ տալով բամիաս հավաքում եմ։ Հետևորդներ ջան, բամիայի մարինադ պատրաստելուց պոչերը շատ խորքից մի կտրեք։ Լսեցիք, հետևորդներ ջան, ինչ եմ ասում։ Ասում եմ, որ բամիայի մարինադ եք պատրաստում, էս պոչերը խորքից մի կտրեք, մի փոքր կտրեք։ Եթե խորքից եք կտրում, ծորում ա։ Եվս մեկ գաղտնիք։ Գաղտնիքներ, որ ձեզ չեն ասի, բայց թե ինչի չեն ասի, կասեն էլ, հետ ինչա որ չասեն։ Հիմա էսի քաղեմ, գնամ ջուրը փոխ։ Այսօր էս ինչքան շատ ա էս բամիան։ Լիքն ա այսօր։ Ա, թող լիքը լինի, լավ ա։ Վարունգ, վարունգ մարունգ։ Պիտի քաղեմ, թողեմ մեծանա, ինչ լինի։ Գնամ ջուրը փոխեմ, բայց դե ոնց տենում եմ, էլի կա, լավ չեմ հավաքել։ Գլխառատ եմ անում։ Թողում եմ սերմի, թե ինչի, որ մյուս տարի բամիայի պլանտացիա անեմ։ Լցվեց։ Այս պամիդորները վերջում կքաղեմ։ Գնամ ներքևներից ջրելով գամ։ Տենամ այսօր կհասցնեմ էս վարունգը քանդեմ, թե ջրեմ վաղը գամ քանդեմ Աշոտի հետ, ցանենք։ Տենանք, կարևորը լավ ծլել ա։ Բա կոֆե ով խմի է, կոֆեի ժամանակ է չի լինում։ Օ, իսկ բորդո պոմիդորները Լավ ա սրանց չեն դոդո մշեցիտիկները։ Իսկ ինչ լավն ա լսե։ Լիքն էլ կա, վերջում ճթով կքաղեմ, կդնեմ մեծերի վրա կեթանք։ Էսի Ծաղկեվանքից բերած են պամիդորի սերմն ա։ Մի հատ բերեմ նայեք։ Լավն ա, չէ՞։ Ցախն է բերեցի, լավ արեցի։ Դե կոֆե խմողներ հավաքվեք, եկեք, այդքան կանչում եմ, չեք գալի։ Մի օր գաք հողամաս, կոֆե խմենք։ Էսի սենց։ Կոֆե խմողներ, եկեք։ Գթալի հետ է հավես չունեմ գնամ, սենց կլցեմ, բայց մի հատ կվազեմ, առուն կփոխեմ, նոր կգամ։ Եվ այստեղ ինչ են ասում, կրիաթ է պետք, չէ, որ վազես ու գաս։ Արագ փոխեմ գամ, բա ինչ անեմ, կոֆե եմ ուզում խմեմ, հանգիստ պայման։ Էլի էսի ահագին օգուտ ա։ Վաղը ուրիշ գործեր կանենք, հազար գործ։ Ուզում եմ մեն որ բան չենք ցանի, այնտեղ Աշոտը խոտի դեղ սրսկի, որ մյուս տարի խոտոտ չլինի։ Տենամ այսօր մեկ լուցկի վառվելով կարամ կպցնեմ, խոտ մոտ եմ բերել, որ իհարկե կպնի, էլի։ Ես թվում ա պիտի կպնի։ Էն օրը լավ ստացվեց։ Այսօր չեմ կարող ասեմ, կստացվի թե ոչ, ամեն անգամ գետը գերան չի բերում։ Հաս մի քիչ հետո կոռվի էլ։ Մի բաժակ այսա վրաս կլի։ Այստեղ Աշոտի աշխատանքները քանդվեցին։ Հեսա կմեծացնի, սիրուն մեստեղ կլինի։ Այս ծառերը ասում եմ մի կտրի, ինչ որ սենց փայտերով մի բան կսարքենք, որ բաժակներ, բան տենց սիրուն շարենք, դնենք։ Կամ ինչ որ նստարան, մի բան, որտեվ ամրություն է, ամուր հիմք ունեն։ Ինչքան էլ ծառը չորացել է, բայց ամրությունը կա։ Ասա մի քիչ տակը վառվի, էլի սրանով էթամ տենամ ինչ է, օй, անում, հաշկս կմտնի։ Կարևորը որ կպավ։ Մի հատ վազեմ ջուրը փոխեմ նորից, հեսա կգամ։ Քանի որ մի բաժակ ա, հենա եռաս դրեցի այստեղ, ցախ էլ չվառենք, հենա եղավ։ Եռում ա, տանեմ լցնեմ, թե չէ եռա կպակասի։ Օհոհո։ Օհոհո։ Ասա շորով բռնի լիցել։ Օհոհո, դրել ես։ Վերջ։ Եվ ջազվան էլ շրխկ ջրի մեջ։ Պարտադիր պիտի ստուգեմ նոր։ մազը ծուխը։ Օ, ինչ կոֆե, ինչ կոֆե, համեցեք։ Հաջողություն լինի, հետևորդներ, Աստծուց առաջ չընկնենք, հողամասի հետ այլ ծրագրեր ունենք, այլ պլաններ, տեսնենք ինչ կլինի։ Հիմա Աշոտի ուշու միտքը ստեղ կլինի, կասի՝ «Էս մաման մենակ գնաց», արդեն երկրորդ անգամ զանգեց, մարդ կա, տեն չի, մենակ գնացիր։ Բա ոնց մարդ չկա, Աշոտ ջան, հետևորդներս ստեղ են, ամենակարևորը Աստված ա ստե։ Էլ ինչ եմ ուզում։ Օ, խթաների վրա էլ լավ կա։ Հավաքենք, հավաքենք։ Էն օրվա պամիդորը, ճիշտն ասած, ձեռք չեմ տվել, տունն ա, էն ոնց ա կարմրե։ Այսօր էլ ծանր ա, համ էլ էն մեծ վեդրոն մոռացա բերեմ։ Վաղը կգամ, կհավաքեմ, էդ էլ կտանեմ, նրա հետ կաղամ, տոմատ կփակեմ։ Ամենաշատը տոմատն ենք օգտագործում։ Ինչի ինձ տանջեմ, անցած տարվա մարինադներից մնացել է։ Էս էս չի լինի, ավելի լավ ա կոֆես վերցնեմ, իջնեմ ներքև։ Էլի այնտեղից մոտ ա ջուրը փոխելը, թե չէ որ նստեմ կոֆեն խմեմ, այդ ընթացքում մի քանի առու ջուր կանեմ։ Այդտեղ էլ հանգիստ չկա, հա։ Այս մասերն եմ ասում, բան չցանենք, սրսկենք խոտի դեղը։ Թող չորանա, վերանա։ Էդ էլ ջրվի լոբիները, հետո բիբարները, հետո էս են ու հետո հայդե տուն։ Բայց մի քիչ պուճուր լոլիկ կտանեմ Լիլիթին, քաղցր համով լոլիկն են դեղցերը, կողը մի հատ կող եմ ուտեմ։ Հե։ Ափսոս հասած չի։ Մի քանի օրից։ Կոֆե խմելով ջուրս անում եմ։ Հավես ա։ Հետևորդներ, երեկ էն ինչ հավես օր անցկացրի Գոմք գյուղում։ Խաղաղ, հանգիստ, սես նայում ես այդ ժայռերին, լեռներին։ Գիշերը բա ինչքան հանգիստ էր, խաղաղ, հով, զով, շատ սիրուն տեղեր կան, բայց դե մենք չենք գնում, մեքենա չունենք, խնդիրը դա է, խնդիրը դա է, որ մեքենա չկա։ Վարել չգիտեմ, մեքենա չկա, որ լիներ, հիմա ես տուն կմնայի, բա, այնքան սիրուն տեղեր կա Վայոց ձորում, օրը մի հատ կնկարեի օրեկան, ցույց կտայի ձեզ, դուք էլ կտեսնեիք հրաշք մեր երկրի գեղեցկությունները։ Խմեցի։ Այստեղ էս ջուրը գնում ա։ Կանգնել ենք թմբի վրա, ջուրը գնում ա, դե արդեն ոչ չկանգնենք, քանդելուց կանգնել ենք։ Լովն ա, բայց դե չի հասե։ Աշոտ բողոքում էր, դեղց չկա, դեղց չկա։ Սա ավել կա։ Այս ճյուղի վրա էլ են այն կողմից, սենց։ Կա էլի, Աստծուն փառք։ Էս էլ ուշ կհասնի։ Էսի պրծնում ա այս ծառը, այս ծառը վերջանում ա, այս ա հասնում, հետո էնի։ Էս էլ ահա ստեղ հասա, գնամ կտրեմ, հետևորդն ջրեցի, վերջացրեցի և մի քիչ էլ Լիլիթի համար փոքր պամիդորներ տանեմ, չնայած որ տանը կա ու չնայած որ սիրում ա սենց փոքր պամիդորներ, երկարուկներ էլ կա։ Ահա։ Շատ վեж չեմ անում, որովհետև վաղը Աշոտի հետ կգանք։ Նայեք, ասեցի, բայց քաղեցի։ Ցի տուն։ Հետևորդներ, գործս արագ արեցի ու գնացի։ Ինչ ա որ։ Հասցրեցի, գործս արեցի։ Եվ դուք էլ չեք մոռանում, այս ընթացքում հասցնում եք։ Եթե բաժանորդագրված չեք, բաժանորդագրվեք, տարածեք, լայքեք։ Ես լայքում եմ, դուք լայքում եք։ Մոշ, աշկս մոշերի մեջ ա, հետևորդներ։ Ուզում եմ մոշ էլ հավաքեմ, գնամ, ոչ թե ուշ ա։ Այսօր 5:30 եմ եկել։ Հա, ոտս կախ գցեցի, ոտս կախ գցեցի, թե չէի ուզում գամ, մեկ ուզում էի, հետո էլ ասի լավ է, գնամ արագ ջուր անեմ գամ։ Մոշ, վեդրոյով սառնարանը կա, բայց որ հավաքես հեսա։ Ինչա, մոշ այլ։ Մնալու է, էս այն մոշն էր, որ տրակտորը հրել էր, եկել էր էս կողմի վրա ինքն իրան աճել էր։ Տեղափոխություն էր եղել։ Դե մոշն էլ Էլի ահագին հավաքեցի։ Գնացի, ահագին հավաքեցի։ Ինչի թողեն գանձը կորչի, մնա չորնա չիր լինի։ Սաղ մոշա։ Ժամանակ, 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 ժամանակ ա պետք։ Այն որ ժամանակ չկա, որ Աշոտը ջուր աներ, ես սրանց հարցերը հիմա լուծած կլինեի, մի ահագին հավաքած կլինեի։ Մնում ա վրաները լումա չիր։ Ուղղակի շտապում եմ։ Այ սենց, սաղ սենց մոշ ա։ Ռեզինե սապուկներ հագնես։ Գաս քաղես։ Էն էլ ինչ մոշ ա, քաղցր։ Շարբաթ։ Ռեզինե սապուկ հագնես, գաս մտնես մեջերը։ Բնական։ Ոչ սիլիտրա, ոչ քիմիա։ Եվ իմ քաղած, իմ կերած։ Ասա էսի այսենց շալակի, որ հա չդնես։ Ոյ, ջան։ Եթե ճանապարհին կհանես։ Էս էլ սենց կբռնեմ, կդնեմ սրա մեջ։ Սիրուն, սիրուն գեշ էտա։ Հետևորդներ հողամասից վաղուց վերադարձել եմ իմ տան գործերով։ Աշոտը բայց դեռ չի վերադարձել, հեսա ուր որ այ կհասնի։ Ասեց մամի փոքր ժարիտ սարքի, ժարիտ եմ սարքում, ինձ էլ լավ եղել ա։ Հեսա ուր որ այ կմտնի արդեն ներս։ Այն որ տակ-տակ ուտի։ Հե, մի դույլ էլ հասցրեցի մոշ հավաքել, այնքան քաղցր ա, բնական։ Այսենց սիրում ենք, դնում ենք սառնարանը, սառում ա, սիրուն։ Ու ուտում ենք, տենց էլի աղցան սարքեցի, երկու տարբերակով է Լիլիթը սիրում ա։ Մեկ էլ այս փոքրերը։ Առանց բուսայուղը թռնելու չի լինի, ամբողջ գազօջախը բուսայուղ եղավ, բայց դե լավ ժարիտ եղավ, Աշոտը սենց ա սիրում, շատ այնց կարմիր չորացրած չի սիրում։ Ո՞ց ես բողոքում։ Երևանից կգնաս Երևան ապրես։ Դե ապրելու տեղ չի։ Աշոտ Երևանից հոգնած, հիասթափված եկավ։ Ինչա վիճակդ տենց։ Լավ չէր Երևանը։ Համբոն Գիքորին քաղաք էր տարել։ Հա։ Սողատ եմ համբո։ Գնա նստի, գնա լվացվի արի, պրծի։ Դու էլ քաշեցիր ինձ, Երևանը չես սիրում։ Մենակ մերին ա սիրում Երևանը։ Միգուցե Լիլիթն էլ, բայց հաստատ գիտեմ, որ Աշոտը չի սիրում։ Արի պատմի տենամ ինչ արի, նկարել եք։ Աշոտը գնացել էր ուր։ Ընկերուհու ծնունդն էր այսօր, Գայանի ծնունդն էր, գնացել էր, անակնկալ էր արել, շնորհավորել էր։ Որ Տորթով, վարդ, արի, որ արի ստե, հա, Վարդուին տեսավ։ Նստի։ Տեսավ, Հա։ Այնտեղ էր Վարդուհին։ Գնացիր Վարդուհին քնած էր։ Չէ։ Ինչ արել։ Չնկարի՞ք անակնկալը։ Վիդեո։ Հələ տենա։ Ցույց կտամ, մամ, սոված եմ։ Աշոտը գնացել էր Գայանի ծնունդը անակնկալ անելու։ Ոսկի չի, ոսկի չի։ Մի բաց է տղա։ Հա, ասում պլեչիկ մայկա է դառնում։ Պլեչիկ մայկա։ Հետո անակնկալ արիք, հոգնար եկար։ Բարև ձեզ, մեր սիրելի հետևորդներ, այսօր ես ուզեցի գիշերվա հազարին փանքեյք սարքեմ և ես արդեն կաթ արել էի, մաման էլ պակավիճ էր մանտոժանում, ասեցի մարի, Մաման չեկավ։ Հա, ձուն ջարդեցի, ասեցի լավ, հələ էլի էդ համ ասեմ, եկավ, հիմա մենք նկարում ենք։ Ձուն ջարդել եմ, հիմա լցնում ենք պեսոկ։ Հերիք ա, չէ՞, պեսոկը։ Ես հա ասեցի Լիլիթ մի արա, ինքը կաթի փոշի բացեց, կաթ սարքեց, եռացրեց։ Հիմա մինուտկու տիշինի, հիմա մենք խառնում ենք, պասի։ Մաման հոգնած է։ Ինչ անում ես արա, մաման հոգնել է։ Ձեռքս բռնավ, նորմալ է։ Մաման ասել է չի օգնելու, չէ՞։ Ինչ ուզում ես արա, նորմալ ա, աննորմալ ա, սարքի։ Լավ, էլի մի հատ գոնե ասա նորմալ ա։ Տեսնեմ։ Հա, հա։ Հա։ Так։ Так։ Так, հիմա что? Կաթը, հետո մի կես թեյ գդալ սոդա։ Տիպ, հիմա մենք լցնում ենք կաթը։ Սոդա, կես թեյ գդալ։ Կես թեյ գդալ սոդա։ Քիչ էլ լցնենք։ Էս։ Քիչ-քիչ էլ լցրել։ Всё։ Ինձ մի նայ, ինձ նայ։ Հիմա յուղ, չէ՞։ Հիմա յուղ։ Բուսայուղ։ Բուսայուղ։ 4 գդալ։ 4 գդալ։ Լավ է, բաղադրատոմսը հիշում ես, Լիլիթ։ Բա ինձ ինչի բերիր, նստացրիր ստե։ Ո նկար ես։ Հա։ Ու դե նկարվես։ Բա ալուրը այնտեղ է, չէ՞։ Հիմա խառնում ենք։ Հիմա մենք մեր սիրելի հետևորդներ խառնում ենք։ Անջատի։ Կամաց կանես, որ չթռնի։ Կորից։ Ահա, խմորը արեց Լիլիթը, վերջ։ Մնաց որ սարքես։ Հա։ Շուտվանից չենք միացրել։ Հիշում եմ 5 ամիս առաջ էինք սարքում։ Հո, դե հա։ Դու ձևը կարևորը գիտես կսարքես։ Միացրու թո տաքանա, թո տաքանա, փակի։ Փակենք։ Հիշում ես պնդուկով էինք անում, Հիշում եմ։ կակաոյով։ Ունենք կակաո։ Չէ, հեռվից մի արի, էլ ինչ կա նրանով է սարքի։ Օй, Դու պիտի անես։ հոբո, դու է պակա ափսե բեր։ Գնա դու թռի բեր պակա։ Պակա յո։ Պակա դու արա։ Ես տենեմ հենց տաքացավ, թողեմ գնամ։ Նա, էդի լավ է։ Հա։ Քանի օր մնաց դպրոցին, մամ։ Դու մտածի։ Скоро школа։ Իմ ամաներ լվացել եմ։ Ապրես։ Կես էլի կեղտոտվավ։ Որովհետև կեղտոտվավ, բան սարքեցիր, հավաքվավ։ Ես էլի կլվանամ։ Հա, ապրես էլի։ Չտոքոցով։ Հեշտ էր բանով անենք։ Ինչ։ Սովորական։ Ինչի։ И поддержка։ Դու էդ ինչ բնավորություն ունես, որ մտքին դնում ա մի բան, ես ասեցի հավես չունեմ, Լիլիթ, մի բան արա, ինքը կաթի փոշի բացեց, կաթ սարքեց։ Հիմա սովորեցի իմ կաթ բան անել։ Սովորեցիր, էլ մյուսին չես հարցնի, չէ՞։ Всё понятно։ Մյուսին էլ ինձ չկանչես, չհարցնես, այն կաթի փոշին, այն ալուրը, այն ապարատը, այն էլ դու։ Всё, мы уже знаем։ Արդեն գիտեմ։ Դե կարաս լցնես։ О, уже нагрелась։ Մոտիկացնում ենք Այո։ և վժուխ։ Լավ։ Բերենք այստեղ, չտանենք։ Քիչ էլ լցնենք։ Եվ պահում ես, սպասում ես։ Չք Հա։ չք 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 չք։ Լիլիթի սարքած փանքեքը, տեսնենք ոնց է լինելու։ Հա։ Տնես բերը։ Այդ քանի տարվա ափսե է։ Ինձնից մեծ է։ 100։ Ճիշտ գուշակիր, քեզնից մեծ է։ Բա որ հինա գցենք։ Չէ։ Այն ձենը չկա։ Տենանք, ուզում ես բացես։ Օ, վայ Լիլիթ, դու ես ինչ լավն ես։ Բայց ված չի։ Հա, լավ չի եփե։ Օ։ Ուզում ես սենց լավ, մի քիչ շուտ հանեցինք։ Ուխ, Լիլիթ, մոտ ես ոռից։ Փակի թո երկու րոպե էլ շուտ արեցինք, մի քիչ է երկար կթող։ Չէ, տակն էր պրոստը։ Հա։ Լավ էլ թխել ես։ Բաղադրատոմսը կտաս մամայիդ։ Հենա, այն քո տետրի մեջ գրած է։ Հա, կարդացել ես։ Չէ, հիշում եմ։ Сделано, то ты сделала. Ահա։ Օհ, Ինչ է լավն է։ Օй, մոտ էր զվարթում։ Դե նորից լցրու։ Հաջորդը։ Նենց արա խմորը չծորա։ Ասա արդեն լավ եմ անում։ Ընտիր, վարպետ ես դու, կարաս հայտարարություն գրես, ասես ես փանքեք եմ թխում, ով ինձ կընդունի աշխատանքի։ Մեղր կա, չէ՞ տունը։ Այո, մեղր էլ կա, մոշ էլ կա, կարաս սենց Ծիրանի ծորացնես։ մեղր կա։ Ծիրանի մեղրը Վայ! ո՞րն է։ Մի շղկացրու նենց։ Ծիրանի ջեմ։ Նվեր են տվել, նվեր։ Որ քո համար հա փանքեք սարքեմ, դու էլ ուտես։ Էլ չգիտեն, Լիլիթն արդեն մեծացել է, Լիլիթը մեծացել է, հետևորդներ, արդեն ինքը գիտի ինչ ա անում, ոնց ա սարքում, իրա ճաշերն ինքն ա եփում, բաղադրատոմսերդ գոնե գրի, հա։ Այն որ հիշում ես 1000 դրամանոց ճաշ էի անում, վաղը էդի անեմ։ Հա։ Սիրտս ուզեց։ Եմ 1000 դրամով ճաշ Հա, եփեցի։ վաղը փող։ Շատ համով ճաշեր, ինչ էի դրե, մի քանի Միս, թև, Միս, բրինձ, կարտոֆիլ, կարտոֆիլ, գազ, չեմ հիշում։ Ինչ համով էր։ Բա, էժան ճաշերն ավելի համով են։ Վաղը տաս էդ համ առնեմ, կամ սարքեմ։ Վсё։ Օ, հենց այդ ինձ արեցի, եղավ։ Ումա։ Հա, թողեք լա։ Հա, վերջում։ Այ մենք այդ վաֆլին ուտենք։ Նո։ Հələ տեսնենք ինչ համի է։ Օ, հələ։ Աղջի մեռած ես, ինչ համով ես թխել։ Նայեք, հետևորդն է։ Սրանք։ Всё։ Հաջող մամա ջան։ Հա։ Կերևանք մի քանի րոպեից։ Լավ, էդ էլ անենք։ Մի քիչ լից ավելցրու վրա։ Մեջտեղը լից ինքը կտարածվի։ Йո, շեֆ խոհարար ջան, վերջ։ Ես սարքեցի։ Ինչ ես, հələ, ինչ ես սիրուն ես սարքել, Լիլիթ։ Օй, ապրես դու։ Էն որ դու քո համառությունով առաջ չգնայիր, չասեիր սարքում եմ, մենք փանքեք ուտողը չէինք, չնայած դու ես շատ սիրուն, չէ՞։ Վերջ, ուй։ Այ, վերջին, նա փոքր ես արել, դե պուճուրիկը։ Էս էլ կտանք, Խամյակի, էս էլ կտանք խամյակի։ Խամյակին, էդ էլ խամյակի համար։ Մեր մեծ չափսերը մեր համար, այդ պուստը մեր խամյակին։ Անջատի, Օй։ թող սառի։ Դու ինչ էիր խոստացել։ Ինչ էի խոստա։ Ա, մեղր։ Չէ, ամա Ա, ամաները հա, կլվանան, բայց հեսա մեղրով բան անեմ։ Չէ, ինքը սիրում ա, մեղր Չէ։ չի ուտում։ Չէ, իմինը չի սիրում։ Գիտի, Հա։ թունավորել եմ, ինչ Հա։ դուխ չունի ուտել։ Չէ, լավ էլ սարքել ես։ Ոնց ստեղ էլ մի հատ էլ բերան անի։ Շուտեմ։ Համավա։ Բարի գիշեր մեր սիրելի հետևորդներ, շնորհակալվեք մեր ալիք, լայքեր եւ ուղարկեք ձեր ընկերներին, ծնողներին, բոլորին։ Ինչ գալիս է ձեր մտքին, ելեք արեք։ Как говорится, жизнь одна։ Ելեք, թխեք, կերեք, չէ՞։ Ահա։ Ապրես Լիլիթ, ահա։ Խնդրեմ։ Լավ, պատրաստեցիր մամայի տղադրը, իմացար։ Բա, ես սրանից հետո արդեն մենք կասենք Լիլիթ, էլ փանքեքի խմոր արա, թխի։ Ճիշտն ասա, դու թխելուց կերել ես։ Մի անգամ։ Ճիշտն ասա, կերել ես։ Լուրջ, մի անգամ չեմ, մի անգամ եմ կերել, են կիսել էինք։ Լավ դե։ Դե բարի գիշեր հետևորդներ ջան, լավ եղեք։ Մենք վայքում ենք, դուք լայք կոմեք։ Ոսկերիչ կարմիր է լույսի տակ։ Այս փանքեքն էլ խամյակին։ Ոնց է լուտում։ Ոնց է արագ է ուտում, որ գիտի կարող վերցնենք։ Չէ, թող ուտի։ Ռոբինզոնի պես է ուտում։ Լավ, տար կամերան, նեղում է, չի կարող։ Քարած։ Всё, բարի։